Թիվ 3 կոտորակ 26 ընտրատեղամասը տեղակայված է Երևանի Թիվ 59 միջնակարգ դպրոցում։ Ինչպես բոլոր տեղամասերում, այս մեկում էլ մարդկանց մեծ հոսք կա եւ հերթեր են առաջանում։ Որ տեղամասի առջև ցուցակագրող մարդիկ են կանգնած, մենք տեղեկացել էինք մինչև ընտրատեղամաս հասնելը։ Արդեն տեղամասում վստահված անձինք ասացին, որ քվեարկության ընթացքի հետ կապված առայժմ որևէ արտարոց բան չեն նկատել, սակայն դրսի արտասովոր վիճակը նրանց էլ է մտահոգում։ Դուրսում ես նկատում եմ, որ խճողում առաջանում ժողովուրդ կանգնած են։ Մեծերը գիտ են ցույց տալիս ժողովրդին, որ որտեղ գնան, ինչ անեն, ում օգտին քվարկեն, թե շփախտապայ պես բաներ կա, պիտի չկայանանում իրաց արդեն թուղթերի վրա եւ ուղարկում են ներստիրակ։ Թիվ 3 կոտորակ 26 տեղամասում ընտրելու իրավունք ունի 1946 մարդ, որոնցից ժամը 1-ի դրությամբ 400-ն էին քվեարկել։ Հանձնաժողովի նախագահին անհանգստացնող միակ հանգամանքը մարդկանց կուտակումներն են, եւ քանի որ ներսում կարող է լինել միայն 15 մարդ, մյուսները ստիպված սպասում են արևի տակ։ Ներսում արտառոց բաներ չեն եղել, չէ։ Դրսում չէ, ճիշտ ասած, այդպես ասացին, որ դրսում ինչ-որ մարդիկ հետևում են, ով է կամ գնաց, բայց ամեն դեպքում մեր էս տարածքում արտարած դեպքեր չեն եղել։ Հաջորդ տեղամասը, որ եղան, գտնվում էր հարևանությամբ։ Այն մարդիկ, որոնք պետք է լինեին 3 կոտորակ 26-ում, նույն հերթապահությունն իրականացնում էին արդեն 3 կոտորակ 27-ում, քանի որ տեսել էին, ինչպես է մեր նկարահանող խումբը մոտենում տեղամասին։ Այս ընտրատեղամասն էլ տեղակայված էր Երևանի Պետական Հումանիտար Տեխնիկական Քոլեջում։ Մի քանի կանայք դիմացին նստարաններին նստած նայում էին իրենց մոտ նշումներ անում, մեկն էլ ընդառաջ էր գնում ընտրողներին, խոսում նրանց հետ եւ ուղեկցում։ Տեղամարդկանց մի խումբ էլ առանձին էր կանգնած։ Այս ամենը չէր նկատել հանձնաժողովի նախագահը։ Դիտորդները իրանք իրանց համար նմուշներ են անում, դա ընդունված է, իրանք իրանց համար հանգիստ նշումներ են, իսկ դրսում անկեղծ ասած դուրս չեմ եկել, տեղամասից դեռ դուրս չեմ եկել, տեղյակ չեմ ինչա կատարվում դրսում։ Տեղամասի բակում հերթապահող տիկնոջ կարծիքով ոչ մի արտարոց բան չկա, որ ինքը նշումներ է անում այն մասին, թե իրենց փողոցից ով է եկել, ով ոչ։ Չէ, սա ցուցակներ չի, ուղղակի մենք մեզ համար, մենք ասենք խոսքի, եթե ես այս փողոցում եմ ապրում, ուզում եմ իմանամ, խոսքի ասենք ին փողոցը ո՞նց է ընտրում։ Ձեզ համար նշումներ։ Հա, ինձ համար նշումներ եմ անում։ Ակտիվիստ եմ փողոցում։ Ուզում եմ, որ բոլորն էլ մասնակցեն։ Արմեն Հայրապետյան, Հրաչյա Հարությունյան, Երկիրն այսօր։